գնդով արչապետ, հարգելի հյուրեր, համագյուղացիներ, որ 2023 թվականի սեպտեմբերի 1-ն է, ուսումնական տարվա ծննդյան օրը։ Ամեն օրը կյանքը փոխվում է, աշխարհը դառնում է գունավոր եւ իմաստալից։ Ես գիտակցում եմ իմ սխալը, որ ժամանակին չեմ սովորել։ Մայրիկ, ես շատ եմ հուզվում, չէ՞ որ այսօր սեպտեմբերի 1-ն է։ Հարգելի տիկին նախարար, հարգելի պարոն նախարար, հարգելի պարոն մարզպետ, հարգելի ներկաներ, սիրելի երեխաներ, սա իմ երրորդ այցն է պտղունքի միջնակարգ դպրոց, և ինչպես նշվեց, այո, առաջին անգամ ես երևի հերթական աշխատանքային այցից էինք վերադառնում, երբ տեղեկացանք, որ պտղունքի մի խումբ բնակիչներ շատ կարևոր բան ունեն ասելու, չնայած ուշ ժամեր որոշեցինք կանգնել և բնակիչները խնդրեցին ասել, մենք ուղղակի ձեզում ենք ցույց տալ մեր դպրոցը։ Մենք եկանք այստեղ և իհարկե տեսարանը շատ ցավեցնող էր, անկեղծ պիտի ասեմ, և իհարկե ես չէի կարող այլ բան ասել, քան այն, որ մենք անպայման կկառուցենք դպրոցը։ Դրանից հետո եղավ կառավարության որոշում, պտղունքի դպրոցը ներառվեց մեր ծրագրերում, որից հետո նախագիծ պատվիրվեց, և ևս, եթե չեմ սխալվում, նախորդ տարի նաև այցելեցի շինհրապարակ տեսնելու համար, թե ինչպես են ընթանում աշխատանքները, և այսօր ահա մենք այստեղ ենք դպրոցի բացման առիթով, ինչը շատ կարևոր իրադարձություն է։ Այստեղ խոսվեց և ասվեց, որ իհարկե նշվեց, որ սա պատմական իրադարձություն է, ինչը իհարկե այս համատեքստում հենց այդպիսին է, բայց ես կուզենայի, որ դպրոցի բացումը և դպրոցների բացումը մեզ համար դառնար առօրյական իրադարձություն, որովհետև պատմությունը դեռ նոր պիտի ստեղծվի այս դպրոցի ներսում, սա ընդհանրապես աշխատանք է, սա ընդհանրապես պարտականություն է, նվազագույն պարտականություն կառավարության կողմից, մարզպետայի աշխատակազմի կողմից, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, և ես շատ եմ ուզում, որ մեզ համար դպրոցի բացումը այս հանդիսավոր միջոցառումները, որտեղ ներկա են բարձրաստիճան պաշտոնյաներ, որտեղ ներկա են տեսախցիկներ, դա չլինի պատմական իրադարձությունը և դա չի լինելու պատմական իրադարձությունը։ Պատմական իրադարձությունը սկսվելու է մեր այստեղից գնալուց հետո, երբ որ մեր երեխաները, մեր ուսուցիչները սկսեն իրենց պատմությունը և որը չի ավարտվելու դպրոցում, ընդհակառակը։ Ես ուզում եմ, մենք դպրոցի նկատմամբ մեր վերաբերմունքն էլ որոշակի վերաձևակերպենք, շատ չվերաձևակերպենք, մեծ հաշվով այդ ընկալումը կա, ես ուզում եմ մենք բոլորս դպրոցը ընկալենք որպես վասկուղի, որպես թռիչքուղի, որպես տրամպլին, որտեղ, որից հետո, որի միջոցով պիտի սկսի այս երեխաների թռիչքը, այս երեխաների ճախրանքը, և նրանք պետք է կարողանան թռնել իրենց երազանքների վրայով։ Սա է իմ ուղերձը, որ այսօր ես ուզում եմ փոխանցել, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ շատ հաճելի էր, որ երեխաների ներկայացումը անվանվել էր դպրոցի ճանապարհը, որովհետև ես հիշում եմ, մենք խոսում էինք, ես ասում էի, որ դպրոցի նախագծի մեջ միայն դպրոցը չի, շատ կարևոր է, թե ինչ ճանապարհով են երեխաները գալու, և ես ուզում եմ, որ երբ որ բացմանը կներկայանան կամ դպրոցի դռները կբացվի, երեխաները գան այստեղ բարեկարգված, գծանշված ճանապարհով, որովհետև դա առաջին հերթին պետության վերաբերմունքն է երեխաների, քաղաքացիների նկատմամբ, և իհարկե դեռ ներս չենք հարցրել մտնել, հույս ունեմ ներսում դիտարկելի թերություններ չենք նկատի, բայց գոնե միջև այս պահը ես տեսնում եմ, որ հանձնարարականը ճշգրիտ կատարված է, ինչի համար ուզում եմ բոլորին և շինարարությունը կազմակերպողներին, նախարարությանը
հիմնադրամին, տարածքային կառավարման շինարարներին շնորհակալություն հայտնել, որովհետև շատ կարևոր է, որ հանձնարարականներ ընդհանրապես այդպիսի նրբություն կա, ոչ միայն ինքը տեքստ ընկալվի, այլև ոգին ընկալվի, նրա խորքում եղած արժեքներ ընկալվի, եւ գոնե միջև է սպա ես դա տեսնում եմ, բայց ինչ եմ ուզում ասել, տեսեք, այս հողատարածքներ, այս տարածքը հարգելի երեխաներ, հարգելի տնորեն, սիրելի ուսուցիչներ, ձեզ են հանձնվելու, եւ սա ընդամենը տեխնիկական փուլ է, բումբովանդակային փուլը սկսվում է այսօրվանից, ես ուզում եմ, երբ որ հաջորդ անգամ մենք կնգանք այստեղ, տեսնենք ապրեցված եւ ապրող տարածք, երեխաների մտածողությունը, զարգացումը ձևավորող, նրանց տաղանդը բացահայտող տարածք, որը կլինի բարեկարգ, որը կլինի ծաղիկներով պատված եւ խնանված, ես ուզում եմ, որ երեխաները փոխեն վերաբերմունքը դպրոցի նկատմամբ, եւ այդ պրոցեսի միջալուց Հայաստանում գնում է, մի ժամանակ դպրոցը մի տեղ էր, որտեղից երեխաները շտապում էին հեռանալ դեպի տուն, հիմա մենք պետք է ամեն ինչ անենք, որ դպրոցը լինի մի տեղ, որտեղ երեխաները շուտ քնելու եւ շուտ արթնանալու եւ շուտ դպրոց գնալու ցանկություն ունենան, եւ իհարկե շենքը շատ կարեւոր է, բայց շենքը երբեք նպատակ չի եղել եւ նպատակ չի, շենքը միջոց է, շենքը միջոց է երեխաներին հնարավորություն տալ կերտելու իրենց սեփական պատմությունը, իրենց սեփական հաջողության պատմությունը, եւ իրենց սեփական հաջողության պատմության միջոցով իրենց հայրենիքի, իրենց պետության հաջողության պատմությունը։ Սիրելի երեխաներ, շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի առիթով, շնորհավորում եմ դպրոցի շենքի շահագործման հանձնելու առիթով եւ բարի վերադարձ ձեր տուն, եւ ուզում եմ, որ դուք ապրեք եւ ապրեցնեք այս տունը, որը ճառագի երջանկությամբ։ Շնորհակալություն եւ շնորհավորում։ Ավելի լավ։